Վաշինգտոնում շարունակվում են պետական ծախսերի կրճատման մասին ակտիվ քննարկումները։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման 5-7 Սպիտակ տանը այս առնչությամբ քննարկումներ է ունեցել բարձրաստիճան օրենսդիրների հետ։ Ավելի վաղ Սպիտակ տան խոսնակը հերքել էր մամուլում հայտնված այն տեղեկությունները, որ նախագահ Օբաման և ներկայացուցիչների պալատի խոսնակ Ջոն Բոհները մոտ էին կարևոր համաձայնության հաստատմանը։ Այդուհանդերձ Սպիտակ տան խոսնակը հավելել է, որ Օբաման համոզված է, որ Կոնգրեսը կոնկրետ քայլեր կձեռնարկի մինչև օգոստոսի 2-ի վերջնա ժամկետը։ Հունաստանի Եվրոմիության ջանքերով հատկացված արտակարգ ֆինանսական օգնությունը կնպաստի երկրի տնտեսության և եվրոպական արժույթի կայունացմանը։ Եվրոմիության և արժույթի միջազգային հիմնադրամի Բրյուսելում կնքած համաձայնագրի համաձայն Հունաստանին կհատկացվի 155 միլիարդի տնտեսական կայունացման փաթեթ։ Եվրոմիության բարձրաստիճան պաշտոնյաները հայտարարել են, որ օգնության փաթեթը կկայունացնի Հունաստանի տնտեսությունը և կկանխի տնտեսական ճգնաժամի տարածումը։ Հունաստանի ֆինանսների նախարարը հայտարարել էր, որ օգնության փաթեթը օրհասական էր Հունաստանի տնտեսության համար։ Ի պատասխան Հունաստանը պարտքերի կրճատման ծրագիր էր ներկայացրել, որը երկրի ներսում բողոքի ցույցերի պատճառ էր հանդիսացել։ Միացյալ Նահանգների Ջորջիա նահանգում մահաբեր սրսկմամբ մահապատժի է ենթարկվել Անդրու Դե Յոնգը։ Սա Միացյալ Նահանգներում վերջին 2 տասնամյակների ընթացքում արձանագրված առաջին մահապատիժն էր, որը տեսագրվել էր։ Վերջինս մահապատժի էր ենթարկվել 1993-ին իր ծնողներին և քրոջը սպանելու համար։